Բարի օր բոլորին, շնորհակալություն այսօր այստեղ լինելու համար, մեզ լսելու, հարցեր ուղղելու։ Հիմա պրեզենտացիան կներկայացնեն, ես ինքս ներկայացնում եմ կանանց աջակցման կենտրոնը, ինքս աշխատել եմ ընտանեկան բռնության ենթարկված կանանց հետ 2020 թվականին, երբ չկար տետատետ շփում ասվածը, այսպես ասած։ Մենք անում էինք խորհրդատվությունները անգամ օնլայն կարգով, հեռախոսով, ապաստարաններում կանայք լինում էին արդեն իսկ COVID տեստը հանձնած, չկային այդպիսի պայմաններ, որպիսի կանայք տեղավորվեն, սա բավականին խնդրահարույց էր։ Կոալիցիայի անդամ 9 կազմակերպությունները իրավական վերլուծություն են անցկացրել և իրավական ոլորտային խնդիրներ են կարձանագրել, կատարել ենք վերլուծությունը, ուսումնասիրվել է նաև միջազգային փորձը, որովհետև մենք մենակ չէինք, ամբողջ աշխարհն էր այս նույն պրոբլեմի մեջ, և փորձեցի այդպես փնտրել, թե ինչ են արել այլ պետությունները։ Նաև հետաքրքիր ինձ համար փաստեր արձանագրեցի, թե ինչպես են այլ երկրներում կանոնակարգել աշխատանքները կանանց հետ։ Ես կներկայացնեմ իրավական մասի վերլուծությունը, հարցադրումները, որոնք մենք արեցինք կոալիցիայի անդամ 9 պետություններին, 9 կազմակերպություններին հետևյալն էին, թե նրանք ինչ խնդիրներ են արձանագրել COVID-19-ի համավարակի պատճառով հայտարարված արտակարգ իրավիճակով պայմանավորված, երկրորդ խնդիրը, որ իրավունքների և ազատությունների իրացման վրա են դրանք բացասաբար ազդել այդ սահմանափակումները, և ինչ եզրահանգումներ են կատարվել կոալիցիայի անդամ կազմակերպությունների կողմից, որպեսզի կարողանանք միասին հաղթահարենք։ Վերջում իրավորս մաժորային նման իրավիճակներում իրավական լուծումների առաջարկներ էին խնդրել 9 կազմակերպություններից։ Եվ բնականաբար իրավական մասը չէր կարող անմասն մնալ միջազգային չափանիշներից։ Արտակարգ իրավիճակում որոշակի իրավունքների և ազատությունների սահմանափակումները մենք գիտենք, որ թույլատրելի են, եթե դրանք կատարվում են օրենքով, բացարձակապես անհրաժեշտ են, գիտականորեն հիմնավորված են, համարժեք են հետապնդվող նպատակին, ինչպես նաև դրանց կիրառումը կամայական կամ խտրական չէ, կատարվում է սահմանափակ ժամկետով, հարգվում է մարդկային արժանապատվությունը։ Մենք բոլորս գիտենք, որ իրավունքների և ազատությունների առումով մեծ հետնահանջ ենք արձանագրել COVID-ով պայմանավորված, և էլի եմ ասում, մենք միայնակ չենք եղել, ամբողջ աշխարհում է արձանագրվել իրավունքների և ազատությունների սահմանափակում, բնականաբար մարդու իրավունքների առումով հետնահանջ, ես կասեի ագրեսիվ ռեգրես, բնականաբար պրոգրեսի մասին խոսել չենք կարող։ Իրավունքների և ազատությունների ցանկացած սահմանափակում գիտենք, որ պետք է լինի օրինական, անհրաժեշտ և համաչափ։ Սրանք այսպես դասագրքային սկզբունքներ, որպես Սիրակուզայի սկզբունքներն են ՄԱԿ-ի, որոնք ամրագրում են, որ մարդու իրավունքների և ազատությունների սահմանափակումը առնվազն պետք է բավարարեն մի քանի չափանիշների։ Դրանք պետք է նախատեսված լինեն օրենքով, իրականացվեն օրենքին համապատասխան, պետք է հետապնդեն օրինական նպատակ, որը բավարարի սոցիալական հրատապ կարիքները, պետք է խիստ անհրաժեշտ լինեն դրանք ժողովրդավարական հասարակության մեջ նման նպատակի հասնելու համար, պետք է ապահովեն նման նպատակի հասնելը նվազագույն խախտումներով և սահմանափակումներով, և պետք է հիմնված լինեն գիտական ապացույցների վրա, և սահմանափակող միջոցների կիրառումը պետք է չլինի կամայական կամ խտրական, պետք է լինի սահմանափակ ժամկետով, և հարգվեն մարդկային արժանապատվությունը և լինեն չափելի։ Շատ-շատ կարևոր սկզբունքներ են իհարկե, շատ գեղեցիկ գրված թղթի վրա, որոնք սակայն մենք հիմա կտեսնենք ինչպես են իրագործվել։ Հիմա օրինակներ բերեմ COVID-19-ի ժամանակ իրարված իրավական միջազգային փորձից, շատ հետաքրքիր նաև ինձ համար, երբ գտնում է, այդպես ուրախանում է ինքս ինձ համար, որ այսպիսի փորձ ունեն տարբեր երկրներ։ Տեսեք, Ֆրանսիայում ինչ հետաքրքիր օրինակ ունենք,
Այնտեղ Ֆրանսիայում գենդերային հավասարության հարցերով պատկերացրեք պետական քարտուղար է գործում, նա հայտնել է, որ պետությունը կարող է ֆինանսավորել ընտանեկան բռնության, ենթարկված կանանց, կեցության ծախսերը մի հատ տեսեք քանի գիշեր, 20,000 գիշեր եւ ավելի տևողությամբ։ Սա շատ մարդակենտրոն մոտեցում է պետության կողմից եւ նախանձելի բնականաբար։ Պորտուգալիայում ինչ են արել։ Կարանտինային ռեժիմի ժամանակ բացել են երկու նոր ժամանակավոր ապաստարան եւ ընտանեկան բռնության ենթարկված կանայք այնտեղ ապաստանել են մինչեւ 100 մարդ։ Իսպանիայում եւ Ֆրանսիայում ընտանեկան բռնության ենթարկված անձինք ինչ են արել, մտել են դեղատուն եւ ասել մի կոդավորված բառ։ Դա եղել է դիմակ 19-ը։ Սա նշանակել է, որ կինը օգնություն է խնդրում։ Սա շատ կրեատիվ ինչ-որ մի բան է, որը, գիտեք, տեղայնացրել է նաև մեկ այլ պետություն, հիմա կտեսնենք, որ պետությունն է Արգենտինան։ Արգենտինան տեղեկանալով, որ Ֆրանսիայում ու Իսպանիայում այսպիսի լավ բան են մտածել, ասել են, եկեք մենք էլ անենք, իրենք էլ զանգահարում են դեղատուն և խնդրում կարմիր դիմակ։ Սինի դիմակ 19-ը դառնում այստեղ կարմիր դիմակ, մի փոքր սրբագրել են միջոցը, բայց այնուամենայնիվ կիրառել եւ դա եւս վկայել է, որ անձը սոս ահազանգ է հնչեցնում, ինքը օգնության կարիք ունի։ Բոլիվիայում հետաքրքիր է, WhatsApp-ն են օգտագործել, շուրջօրյա վստահության զրուցարան են հիմնել, այնտեղ դիմել են ընտանեկան բռնության ենթարկված կանայք եւ այդ համակարգը, գիտեք, նաեւ արագ կարող է տեղորոշել անձին, ինչից արդեն օգտվել են եւ դիմել ոստիկանությանը նաեւ Հնդկաստանը նույնպես։ Ոստիկանությունը բացել է նոր վստահության հեռախոս, որտեղ աշխատել է իդեպ կին ոստիկան, հենց առանձին ընտանեկան բռնության դեպքերի համար։ Սա եւս ինձ համար հետաքրքիր էր։ Ուրուգվայում, տեսեք, Գերագույն դատարանը շատ հետաքրքիր որոշում է արել մեզ իրավաբանների, փաստաբանների համար։ Այնուամենայնիվ սա կարող է հետագայում առաջարկ լինել, որ մեր դատարանը եւս, տեսեք, պաշտպանական միջոցի կիրառումը ժամկետը երկարացրել է եւս 60 օրով COVID-ի ժամանակ։ Հիմա գանք մեր պետություն Հայաստան, տեսնենք Հայաստանում մենք ինչ ենք արել COVID-19-ի ժամանակ, որպեսզի պաշտպանվենք անձ իրավունքները։ Տեսեք, անդրադարձել ենք սոցիալ-տնտեսական իրավունքներին, առողջության պահպանման իրավունքին, ընտանեկան բռնության ենթարկված կանանց իրավունքներին եւ արդար դատաքննության իրավունքին։ Սրանք հիմնական այն իրավունքների այն ճյուղերն են, որոնք տուժել են COVID-19-ի ժամանակ։ Սոցիալ-տնտեսական իրավունքների հետ կապված արձանագրվել են, բնականաբար, ինչպես Ստելան ասաց, աշխատանքային իրավունքի խախտումներ, սրանք ամենամեծ տոկոսն են կազմել, ամենամեծ բաժինն է կազմում, երկրորդ տեղում նաև առողջապահական իրավունքի խախտումներն են։ Հիմնականում Ստելան ասաց, որ բիզնես սեկտորում է եղել խնդիրները, խանութներում, սրճարաններում, շահույթ հետապնդող այլ հարակից ընկերություններում, եւ դրսեւորվել են, բնականաբար, աշխատանքային օրենսգրքով սահմանված այդ կարգերի, աշխատաժամերի, վճարման ձևեր, արձակուրդներ, գործից ազատում, եւ հիմնականում մարդիկ չեն ունեցել պայմանագրեր, այ բացահայտվեց, որ մարդիկ վայ պայմանագիր չունենք, դե որ պայմանագիր չունես, հետեւաբար պետության այն օգնություններն էլ չես կարող ստանալ։ Պետության կողմից COVID-19-ի սոցիալական, ինչպես նաև տնտեսական հետևանքների չեզոքացման ծրագրերում հաշվի չէին առնվում հաշնանդամություն ունեցող անձանց կարիքներ։ Սրանք մեր եզրահանգումներն են եւ այս բաժնի առաջարկները ուղղված պետությանը։ Դրանք իհարկե բավականին շատ են տպագրված, որպեսզի ձեզ հետաքրքիր լինի, բնականաբար բոլորը այստեղ չենք թվարկում։ Պետությանը բնականաբար առաջարկում ենք ստեղծել
եւ տվյալների բազա եւ կրթական ծրագրերի ոլորտին ենք անդրադառնում, այսինքն սոցիալ տնտեսական իրավունքներին առնչվող մի շարք առաջարկներ են այստեղ, նույնիսկ դատական մարմինների ստեղծում, որը կթեթևացնի դատաների ծանրաբեռնվածությունը, որովհետեւ սարսափելի շատ են աշխատանքային իրավունքի վերաբերող վեճերը դատական համակարգում, քաղաքացիական դատավարության կարգով են դրանք իհարկե լուծվում, աշխատողների ու գործատուների շահերի պաշտպանության հետ կապված ապահովագրական ֆոնդերի ձևավորման մասին ենք առաջարկներ կայացրել։ Եվ անցնենք սոցիալական օժանդակության միջոցառումներին, որոնք եղել են պետության կողմից։ Ինչ խնդիրներ են արձանագրվել այստեղ։ Նախ, միջոցառումներից օգտվելու համար ընթացակարգերի վերաբերյալ տեղեկատվության տարածման հետ կապված է խնդիր եղել, ոչ բավարար մակարդակ է արձանագրվել, եւ միասնական տեղեկատվական բազաներում այնքան անճշտություններ են եղել, եւ ես հիշում եմ, որ շահառուները շատ հրթողված ասում էին, որ պետք է իրենք, չգիտեմ, ինչքան փաստաթղթեր ներկայացնեն, օնլայն չեն կարողանում գրանցվել, մի խոսքով, որպեսի կարողանան տեղեկատվական փոխանակումը կատարեն մեկ կազմակերպությունից, պետական մեկ գերատեսչությունից մեկ այլ գերատեսչություն, այսինքն վիճակագրական բազաների սակավության ներվերաբերում խնդիրը։ Հիմնական երկու կարևորագույն խնդիրները դրանք էին, որոնք արձանագրվել են, եւ մեր եզրահանգումներն են այս ոլորտի հետ կապված, որ հաղորդակցությունը հասցված է նվազագույնի եւ համավարակի տարածումը կանխելու նպատակով, սա ակնհայտ դարձվեց, եւ հասարակության լայն շերտերի համար իրավական ակտերի լեզուն շատ հրթին է, անհասկանալի, իսկ հասարակության դրանք պարզ եւ մաչելի ձևով ներկայացման գործիքակազմ կառավարությունը չունի։ Իսկապես գալիս էին մարդիկ, որ ասում էին, գիտեք, այնքան բարդ է գրված, հիմա ես չեմ հասկանում, ես այդ ծրագրում կամ թե չկամ, ես կարող եմ օգտվել այդ 100,000 դրամը, ինձ հասանելիք է թե հասանելիք չէ։ Այնպիսի խուճուճ ձևակերպումներ, բարձ ստորադասական նախադասություններ մի քանի իրար կրկնող իրավական ակտերի լեզուն բնականաբար պետք է լինի շատ պարզ և հասանելի։ Սա ինք շատ առաջարկում, որ իրավական ակտերով զբաղվող բնականաբար ազգային ժողովում, կառավարությունում ենթաօրենսդրական ակտերը կազմելիս, օրենքները կազմելիս բնականաբար հաշվի առնվի շահառուների այս կարիքը։ Տեղեկատվական բազաներին է վերաբերում հաջորդ եզրահանգումը, անճշտությունների վերացմանն է բնականաբար ուղված, և տեղեկատվական բազաներում առկա բացերին ու թերություններին ենք անդրադառնում, տեղեկատվության փոխանցման արդյունքում տեղեկատվության կորուստ կա, և դա ևս պետք է արձանագրվի, և հետևանքները հաղթահարվեն սոցիալական ծրագրերի իրականացման ընթացքում։ Այս եզրահանգումներից, խնդիրներից բխող առաջարկներ ևս ներկայացված են կառավարությանը, անմիջական կապին է վերաբերում կանանց հետ, հասանելի, բացատրելի ինֆորմացիայի տարածում հնարավորինս պարզ մատչելի լեզվով, անճշտությունների ստուգում, տեղեկատվական բազաների թարմացում, պատշաճ համակարգեր, որոնցից կկարողանան օգտվել շահառուները։ Հաջորդը առողջապահության պահպանման իրավունքն է, ևս մեկ մեծ ենթաբաժին, որը իրավական մասում է հետազոտության տեղ գտել մեր եզրահանգումների մեջ, իհարկե հաշմանդամություն ունեցող կանայք են, լեզբի, բիսեքսուալ, տրանս կանայք են, թմրամիջոց օգտագործող կանայք են, վերաբերում է այս ամենը խտրականության, օրինակ կանայք, հա, ովքեր ունեն խնդիր իրենց պոլիկլինիկաներում, իրենց բնակության վայրին մոտ, ասենք մարդուն, չգիտեմ, իրենց գյուղից չեն թողնում դուրս գալ, և անձը չի ցանկանում անձնական տվյալների գաղտնիության հետ պայմանավորված, չի ցանկանում դիմել իր պոլիկլինիկան, և ունի սեռական, օրինակ լեզբի, բիսեքսուալ, տրանս կանայք ունեցել են նման խնդիր, և Pink կազմակերպությունը հազանգել է նման դեպքով պայմանավորված խտրականությամբ, այսինքն անձը նույն վախեցել է դիմել մտահոգություն ունենալով, որ կենթարկվի ինչ-որ բուլինգի, կամ բժիշկը չի կարող պահել անձնական կյանքի հետ կապված գաղտնիությունը։
Բնականաբար կանայք խոցելի են, իսկ խոցելի խմբերում գտնվող կանայք էլ ավելի խոցելի են եւ էլ ավելի են խոցվել COVID-19-ով պայմանավորված։ Եվ հաշվի առնելով հանրապետության տարածքում այս հարմարությունների սակավությունը, որոշ դեպքերում նաև բացակայությունը, նորից գանք հաշմանդամություն ունեցող կանանց և աղջիկներին, նրանք առօրյայում չեն կարող անբնականաբար տնից դուրս գալ, այցելել բուժհաստատություններ առանց ուղեկցորդի և տան անդամի։ Սա կարևորագույն խնդիր է, և մենք միշտ խոսում ենք ֆիզիկական առողջության մասին, բայց բացառում ենք, որ առողջությունը ունի ևս մեկ կարևոր կոմպոնենտ՝ հոգեկան առողջությունն է, և մարդիկ լոկդաունի ժամանակ ունեցել են նաև հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ, առանց այդ էլ հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք բավականին միայնակ են իրենց զգում, և այս ժամանակահատվածում բնականաբար էլ ավելի է հասկացել հոգեբանական առողջության հետ կապված խնդիրը։ Թմրամիջոց օգտագործող կանանց հետ կապված մեթադոնին փոխարինող այդ բուժման աշխարհագրական անհասանելիության պայմանավորված էլի մի շարք դեպքերում նրանք չեն կարողացել ստանալ այդ բուժումը։ Արդեն խոսեցի բժշկական գաղտնիքի հետ կապված, որը վերաբերում էր լեզբի, բիսեքսուալ և տրանս կանանց։ Եվ դարձյալ այս բաժնում ևս մենք ունենք առաջարկներ, ինչպես ճգնաժամային իրավիճակներում պետությունը պետք է քաղաքականություն մշակի, հաշվի առնելով այդ կանանց խոցելի խմբերը, հաշմանդամություն ունեցող, թմրամիջոց օգտագործող և առհասարակ կանանց իրավունքներին միտված, պաշտպանությանը միտված առաջարկներ են այստեղ ներկայացված, ինչպես գործուն մեխանիզմներ պետք է ներդնեն խնամակալների, օգնականների, վստահելի ծառայությունների, մատուցողների աջակցությունն ապահովելու համար, սեռական վերարտադրողական առողջության ոլորտում ծառայություններ, ինչպես դարձնել ներառական, հասանելի, մատչելի, միավով ապրող անձանցը վերաբերում առաջարկը, չեմ ուզում ծանրաբեռնել, դուք ինքնուրույն կկարդաք ձեր սեղաններին կան դրված հետազոտությունը և անցանք